Ճիշտ ասում պապին։ Մենք որոշել ենք, որ դու պիտի ոնց։ Չէ, չենք որոշել։ Տեսա ինչ է անում։ Ինչ դիետա, որ մտանք, ինչ էր անում, մոչի չէին խեղդում։ Ձեզ մի քո ես ասելու։ Я шоколадный заяц. Սուրբ օջախ ա, ասեցինք կարաս գաս մնաս, չասեցինք վագզալը ում ասես կարաս մտցնես տեղաշորիս մեջ։ Ոչ մի բան չեմ ուզում հետաձգեմ։ Մի դայակը մեր տան դայակը, թոռանս որ նայում ա, ինքը պիտի գնա։ Խես, ծիծաղ։ Չէ, 1000 անգամ կներեք, ուղղակի։ Հա, իդեալական ա հալալ, բայց ասում եմ մի հատ երգ մեր կազմակերպի, գոնե նորմալ քեֆ ուրախություն անենք, թե չես ինչ տուխլի ենք նստած բրատ։ Վայ, Անետ։ Վայ, Անետ։ Վայ, Անետ։ Էս ինչ հիմարություններով ես երեխուս գլուխը լցրել։ Ես ոնց հասկացա, Հերին գիտի, որ ես քո մայրն եմ, բայց ոչ իր երեխային։ Մամ։ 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 Որդի։ Ո՞ւր ես գնում։ Հիվանդանոցում եմ, մի անհանգստացիր, մամ։ Դե դե չէիք ուզում, հերո աղջիկ, կգնայի ամաններս կլվանայի, կգնայի կպառկեի, կքնեի։ Ոչ թե կնստեի ներվերս կքայքայեի։ Գիտես նայ վրես։ Ամանները չես լվացել։ Ցանկացած նկարահանման անբաժանելի ու հետաքրքիր մասն են կազմում չստացված կադրերը, որոնք որոշ ժամանակ անց կորցնում են իրենց լարվածությունն ու հիշվում հումորով, որպես ողջ գործընթացի ամենակենդանի դրվագներ։ Իրոք չեմ հավատում, որ մեր կողմից այդքան սիրված ու հարգված Անտոն Զավենիչ էլ չկա։ Զավենիչ։ Զավենիչ, հա։ Այ, մի շտավա։ Առանց էստեղ նպանելի։ Վերջին անգամ երևի մեկ էլ Ֆայնայի ծնունդին եմ սենց ծնվելուց։ Վերջին անգամ երևի մեկ էլ Ֆայնայի ծնունդին եմ սենց ծնվելուց։ Վերջին անգամ երևի մեկ էլ սենց Ֆայնայի ծնունդին եմ ծնվելուց։ Ոչ, չէ, մամ։ Ոայ, տիկին Աննա, չէ, ուղղակի։ Իհարկե մեղք եմ, ոնց կարելի է ունենալ քեզ պես ամուսին ու մեղք չլինել։ Շուտով չես լինի իմ ամուսինը։ Լավ է, բայց Ինչ եք էստեղ մնացել։ Գնացեք տուն, եթե ինչ-որ բան լինի, կգամ։ Բե։ Արա, ո՞վ է սրա ջերմացրյանը խառնել իրար։ Չհասկացա, բայց ոնց որ կրակոց էր։ Աստված մի արասցե։ Չէ, հավաք։ Հավաք, Ոնց փուզմունք արցունքներ, գթած մորակույր։ Թող դե մի արա։